Բարի երեկո, եթերում եմ մարդկային գործոնը։ Երեխան արժանապատիվ մանկության կրթության իրավունք ունի, որն ամրագրված է սահմանադրությամբ։ Նախադպրոցական կրթության իրացումը երեխայի արժանապատիվ մանկության կարևորագույն մասն է կազմում։ 2011 թվականին մարտի 31-ից Երևանի քաղաքապետի որոշմամբ պետական մանկապարտեզները դարձան անվճար, ինչի շնորհիվ կամ ինչի արդյունքում մեծացավ երեխաների քանակը եւ այն տոկոսը, որը որ հաշվարկում էին, իրականում քառապատկվեց եւ առավել մեծ տոկոս կազմեց, քան սպասում էին։ Ինչն է պատճառը, որ ներկայումս բազմաթիվ երեխաներ հերթագրված լինելով սպասում են եւ դեռևս չեն կարող հաճախել մանկապարտեզ, ավելի քան 6000 երեխա։ Ինչն է պատճառը այդ սպասման, ինչն է տեխնիկական խնդիրը, թե իսկապես մանկապարտեզների ղեր ծանրաբեռնվածության հարցն է։ Սա ենք այսօր քննելու, որպեսզի հասկանանք, թե որոնք են լուծումները կամ ինչպիսին է պատճառը հետևանքային կապը։ Բարի երեկո։ Հրավիրենք մեր առաջին հյուրերին՝ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի հանրակրթության վարչության նախադպրոցական բաժնի պետ Տիկին Նունե Սարգսյանին եւ Երևանի թիվ 47 մանկապարտեզի տնօրեն Գոհար Աշուղ Աթոյանին։ Շնորհակալություն գալու համար, Տիկին Սարգսյան, կարող եք ասել մինչև 2011 թվականը քանի պետական մանկապարտեզ էր գործում։ Մինչև 2011 թվականը, նույնիսկ մինչև 2012 թվականը Երևան քաղաքում գործում էր 161 մանկապարտեզ։ Ահա, 161-ն էլ պետական էին։ Այո, 161 պետական մանկապարտեզ Երևանի տարբեր վարչական շրջաններում։ Այսօր քանի պետական մանկապարտեզ է գործում։ Այսօր արդեն 159-ն։ Տիկին Սարգսյան, կարող եք ասել, մինչև 2011 թվականի այդ որոշումը, քանի երեխա էր հաճախում մանկապարտեզ, եթե ունենք վիճակագրական տվյալ։ Այո, Երևանի 161 մանկապարտեզներ հաճախում էին 22520 երեխա։ Իսկ ներկայումս, իսկ ներկայումս որոշումից հետո թիվը աստիճանաբար աճեց եւ այսօր արդեն շուրջ 29000 երեխա։ Այսինքն 7000 երեխայի չափով, նույնիսկ ավելին երեխա թիվը աճեց։ Այն ղերբեռնվածությունը, որը կա ներկայումս մանկապարտեզներում, շատ այլ ծնողների չի տալիս հնարավորություն երեխային տանելու մանկապարտեզ։ Այսօր կարող ենք ասել, ինչպիսի համակարգ է ձևավորված այդ անվճարի համակարգը, հա, ինչպես է կոորդինացվում, ինչպես է վերահսկվում եւ ինչպես է եղել հաշվարկված, որպեսզի հերիքի բավականացնի բոլորին։ Մեկ խմբում պիտի լինի ցածրերի կրսեր տարիքային խմբում մինչև 25 երեխա առավելագույնը, իսկ կրս միջին եւ ավագ խմբերում առավելագույնը 30 երեխա։ Նորմերը պահպանված են։ Նորմերը այսօր պահպանված են, ընդհանրապես 5%-ի խնդիր էր, որ թույլ տվեց հոգուտ երեխաների, քանի որ հերթագրում երբեք այսպիսի թիվ չի ունեցել Երևան քաղաքը, դրա համար Երևանի քաղաքապետը թույլ տվեց 5% առավել ընդունելություն կազմակերպել 2013-14 ուսումնական տարում, որը թույլ տվեց երեխաների թիվը յուրաքանչյուր խմբում լինի 32 երեխա, սակայն ամսվա ընթացքում բացակայությունների թիվը այնպիսին է լինում, որ այդ 32-ը նվազում է, այսինքն այսպես թե այնպես հավասարակշռությունը պահպանվում է։ Իսկ մարզերից եկած եւ այստեղ փաստացի գրանցում ունեցող մարդիկ կարող են ունեն այդ նույն իրավունքը երեխաներին տանելու մակարդակ։ Այո, ունեն այդ իրավունքը նաեւ մարզերից եկած այն քաղաքացիները, որոնք հաշվառված չեն Երևան քաղաքում եւ նրանց վճարը ընդհանրապես կազմում է 8000 դրամ։ Շնորհակալություն, Տիկին Գոհար, կասեք ձեր մանկապարտեզում ընդհանուր թվով քանի երեխա կա։ Երեք մանկապարտեզը գործում է 10 խմբով, ընդգրկված է 320 երեխա։ Յուրաքանչյուր խմբում քանի երեխա։ 32 երեխա։ Պահում եք հստակ այդ նորմատիվները։ Այս անվճար համակարգը արդյոք նպաստեց, որպեսզի առավել շատ երեխաներ գան մանկապարտեզ։ Թե էլի ծնողները սելեկցիայով են վերաբերվում։ Ոչ, ես որպես տնօրեն նախ պիտի ասեմ, որ ինձ համար համենայն դեպս շատ ուրախալի փաստ է, որովհետև ամեն դեպքում ծնողների վստահությունը դեպի մանկապարտեզ շատ է մեծացել։ Շնորհակալություն, թույլ տվեք հրավիրել մեր մյուս հյուրին, նա մշտապես հետևողական է այս հարցում եւ շատ ուրախալի է մասնավորապես այն, ինչ վերաբերում է երեխաներին։ Մեր հաջորդ հյուրն է Երևանի ավականու բարև Երևան խմբակցության անդամ Տիկին Անահիտ Բախշյանը, համեցեք։ Համեցեք, շնորհակալություն գալու համար Տիկին Բախշյան։ Շնորհակալ եմ։ Ձեզ տեսնելիս ամեն անգամ հասկանում ենք, կամ խնդիր կա, կամ լուծում։
Հիմա պետք է հասկանանք, որն է խնդիրը եւ որոնք են լուծումները։ Որոշ դեպքերում լուծում կա, որոշ դեպքերում միայն խնդիրն է։ Մեկապարանոց։ Այո, նախքան ձեզ հարցս ուղղորդելը, առաջարկում եմ բոլորիդ դիտել մի տեսանյութ, որը հանգամանալից ներկայացնում է այն հարցը, այն խնդիրը, որի մասին էլ այսօր խոսում ենք, համեցեք։ Այսօր նախակրթարանում տիկնիկով խաղացող Սյուզին երազում է վաղը բժիշկ դառնալու մասին։ Նրա ընկերուհի Հասմիկը նույնպես բժշկի մասնագիտությունն է ընտրելու։ Փոքրիկների խոսքով ամենակարևորը հիվանդությունը բուժելն է։ Մինչ նրանք կմեծանան ու մարդկային կյանքեր կփրկեն, նրանց հասակակիցներից շատերը երազում են հայտնվել նրանց կողքին։ Խաղալ տիկնիկով, շփվել նրանց հետ, ունենալ գունեղ մանկություն։ Երեխաներից բալերի ինչերից են կազմված։ 2011 թվական Երևանի քաղաքապետի 1101 ավորոշում, ըստ որի Երևանում գործող պետական մանկապարտեզները դարձան անվճար։ Այդ որոշումն առաջին հայացքից թվում էր, թե հավասարության նշան կդնի սոցիալական բոլոր խմբերի միջև, եւ եթե նախկինում ծնողնի վիճակի չէր վճարել իր երեխայի մանկապարտեզի ամսական 5-7000 դրամը, ապա այսուհետ մանկապարտեզներում բոլորի համար դռները բաց են։ Սակայն առաջացավ առաջարկի եւ պահանջարկի անհամամասնություն։ Պարզվեց, երեխաները շատ են մանկապարտեզի տարածքները քիչ։ Մանկապարտեզը գործում է 7 խմբով եւ հաճախում են թվով 224 երեխա։ Նույն Ռուսաստանի նման հզոր երկիր անվճար մանկապարտեզ չունի։ Մեզ մոտ անվճար մանկապարտեզը հատկապես դառնալուց հետո պահանջարկը շատ մեծացել է, որովհետեւ որոշ ընտանիքների համար սոցիալական խնդիր է լուծվում։ Եթե երեխան 1.5 տարեկան է, օրինակ, դե գալիս հերթագրվում են, ինչև դառնում է 3 տարեկան, արդեն ընդունելության ժամանակն էլ հասնում է։ Տարվա ընթացքում, եթե խմբից որոշ երեխաներ դուրս են գրվում ինչ-ինչ պատճառներով, հերթագրված երեխաների ցանկահարում են կետրափոխել ընդունելությունը այդ տվյալ տարիքային խմբում։ Տարվամից շատ քիչ է լինում։ Ըստ գործող օրենքի, երեխայի ծնողը պետք է վաղորոք դիմում ներկայացնի հաստատության տնօրինությանը եւ հերթագրի երեխային, սակայն անորոշ է, թե երբ կհասնի նրա հերթը։ Այս գրանցամատյանները յուրաքանչյուր մանկապարտեզում կարևոր փաստաթուղթ են համարվում։ Այստեղ գրանցվում են ու իրենց հերթին սպասում։ Սակայն այս խնդրին արդեն իսկ ծանոթ ծնողները դիմում են հնարամիտ քայլերի։ Հենց երեխան ծնվում է, ծննդյան վկայականը ստանալուն պես երեխային գրանցում են մանկապարտեզում, այդպիսով ապահովելով 3 տարի անց երեխայի աթոռը մանկապարտեզում։ Ներկայումս հերթագրված է 6000 երեխա, իսկ թե նրանցից քանիսը դպրոց կհաճախեն առանց մանկապարտեզային առօրյայի, դժվար է կանխատեսել։ Դեռևս չհերթագրվածների համար էլ սպասվում են հաստափոր գրանցամատյանն ու բարի դրացիական ջերմագին հարաբերությունները։ Ասեմ այսպես, հիմա նույն պատասխանը երևի շատ տեղեր է գցել։ Այնքան հերթագրված երեխան, որ եթե հերթագրում մնալու թղթի։ Տեղ չունեմ։ Այս տարի չի լինի, մյուս տարի էլ հարցա։ Այս տարի սեպտեմբերին չի լինի։ Այս տարի սեպտեմբերին ստացվում կա։ Դրամաչի չկա։ Մենք ունենք 35 հոգի պետք է ընդունել, բայց ունենք 78 հոգի հերթագրված։ Մենք ունենք այս պահին մանկապարտեզում 4 խումբ, որտեղ պիտի լինի 110 երեխա, բայց ունենք 156 երեխա։ Եվ ունենք 307 հերթագրված երեխա։ Ոչ մի դեր տեղ չկա։ Չգիտեմ, Երևան քաղաքում ես որտեղ տեղ կա, եկել են էլիտար մանկապարտեզ հարցում եմ, տեղ կա, ո՞նց կարա տեղ ունենալ։ Դե հերթագրում ենք, հետո կնայինք, էլի կտեսնենք, աշխատում ենք առաջնային հերթ ընդունում ենք ովքեր որ ծնողները աշխատում են, դրանց են ընդունում։ Ովքեր որ միայնակ մայրեր են, ովքեր որ զինվորականներ են, այն որ չեն աշխատում, ունեն նստած են, իզ դաս չեն ընդունում։ Տեղ չունենք, դուք 420-րդն եք։ Հերթերը տարբեր են, սակայն այս նախադասությունը հնչում է Երևանի գրեթե բոլոր մանկապարտեզների բոլոր տնօրենների շուրթերից։ Խնդրի լուծման համար 2011 թվականից ի վեր մտահոգվում են պատկան մարմինները, սակայն միայն մտահոգվում են։ Պետական մանկապարտեզներում այս անվերջ հերթերի պատճառը համարում են շենքային տարածքների բացակայությունը։ Խնդիրների կծիկը բացելու համար Երևանի քաղաքապետարանից հետաքրքրվեցինք, թե այս պահին քանի մանկապարտեզի շենք կամ որոշակի տարածք է տրված վարձակալությամբ, որ մանկապարտեզների շենքերն են դրանք, և խնդրեցինք նշել, թե որ մանկապարտեզի վարձակալման ժամկետը երբ է ավարտվում։ Մեր հարցերին ստացանք հետևյալ պատասխանը։ Այդ հարցերի վերաբերյալ տեղեկացնում ենք, որ մանկապարտեզների շենքերից նախկինում տրվել են տարածքներ 40% չափով վարձակալությամբ Երևանի թաղային համայնքների ավականիների, թաղապետերի որոշումներով տարբեր ժամկետներում։ Այլ հաստատությունների վարձակալությամբ տրված այդ տարածքների հստակ ցանկն ունենալով, որոշեցինք դրանցից պատահականության սկզբունքով այցելել երկուսին։ Եվ պետական, եւ սեփական մարզում ունի։ Հա, ներսումա։ Հա, այս նույն տարածքն է։ Հա,
Միայն տնօրեն է։ Այսինքն ինչ մասնավորել պետական դեպքում իրան։ Այո, միայն տնօրեն։ Նույն տնօրենն է։ Իսկ մեր մասնավորն ու պետականը նույն սենքում ամանկապատ։ Իսկ այն մանկապարտեզ է, սովորական մանկապարտեզ, տպագրական ոչ մի։ Տնօրենները տարբեր են։ Պարզվեց, միևնույն շենքում գործում է թե պետական, թե մասնավոր մանկապարտեզ, եւ այդ երկու հաստատությունների տնօրենը միևնույն անձն է։ Բնականաբար նման քաղաքականության որդեգրման հետևանքով պետական մանկապարտեզներ հաճախ ցանկացողների թիվը նվազելու փոխարեն կավելանա։ Լավ ծավալուն աշխատանք, որը կատարել էին մեր լրագրողները, Տիկին Բախշյան, համեցեք։ Հաղորդման մեջ ասեց, որ հերթագրված 6000 երեխա կա։ Ոչ, 6000 չի։ Խնդրեմ, բերել եմ հատուկ պարոն Մարգարյանի ստորագրությամբ ըստ վարչական շրջանների հերթագրման հերթագրված երեխաների թիվը, որի գումարը 20080 է։ Քաղաքապետարանում ասում են, որ այդտեղ կրկնակի երակի հերթագրվածներ կան։ Այո, լավ, ենթադրենք, մի 30%-ը այդպիսին են։ Միևնույն է, դա 6000 չի, դա շատ է։ Սա մեկ, երկրորդ, տարածքների մասին։ Մեր պատասխանը պաշտոնապես քաղաքապետարանի կողմից ստացված պատասխանն է 6000-ով։ Այսինքն, մենք ենք օգտվել։ Ես էլ եմ պաշտոնական բան վերել, երկրորդն էլ եմ վերել, էլի պարոն քաղաքապետի ստորագրությամբ, ցեղել ըստ իրենց 18547 է։ Ըստեղ էլ կա թիվը։ Հիմա գանք տարածքներին։ Իրապես մանկապարտեզների տարածքները անցած 15 տարիներին մսխել են։ Իրա մինչև Երևան 2009 թվականը, երբ Երևանը հրճակվեց համայնք, վարչական շրջանների, այն ժամանակ համայնքների թաղապետերը քեֆի տված ձևով օգտագործել են այդ տարածքները։ Ես հասկանում եմ քաղաքապետի եւ քաղաքապետարանի ջանքերը, իրենք մասնավոր մանկապարտեզներին ուզում են խթանել։ Բայց այս ձևով ինչպես տեսակ ճիշտ չէ, որովհետեւ այնտեղ իրականում գրանցված է տնօրենը ուրիշ մարդ, որ դու գնաք փաստաթղթերը նայեք, նույն տնօրենը չի, ինչ որ պետական մանկապարտեզ։ Անունը ուրիշ է, բայց իրականում նույն մարդն է։ Այսօր նկատի ունեցեք մանկապարտեզի ծախսի յուրաքանչյուր երեխա ամիսը 18000 դրամ է քաղաքապետարանի վրա նստում, որի մեջ կրթության հատկացված բաղադրիչ չկա։ Կրթության համար կոպեկ չի տրվում։ Կրթություն ասելով ես հասկանում երեխայի կրթություն կազմակերպելու համար չի տրվում։ Մեզ համար առաջնահերթ կարևորությունը հասկանալ այդ երկուսի բալանսը, հա՞, մանկապարտեզների քանակի, երեխաների քանակի եւ ընդհանուր։ Չկա բալանս։ Խախտվել է այդ բալանսը։ Խախտվել է բալանսը, երբ տարածքներն օտարվել։ Ուրեմն 10-13 թվականների Երևանի զարգացման ծրագրում գրված է 106 կազմակերպություն անհատույց օգտագործման կամ վճարովի վերցրել են։ Եվ եթե նայեք, թե դրանք ովքեր են, բոլոր վարչական շրջաններում երկրապահը ունի մանկապարտեզի շենքում տարածք, անհատներ, չգիտեմ, համատիրություններ, ով ասես հիմա, եւ կան դեպքեր, որ գրված է այս բան չի օգտագործվում։ Հիմա քաղաքապետարանը, ի դեպ ասեմ, փող քաղաքապետ պարոն Արամ Սուկյասյանին անձամբ լսել եմ, այդ տարածքները, որոնք տրված են ժամանակավորապես, դրանք աստիճանաբար պիտի վերադարձվեն։ Ուրիշ տարբերակ չկա։ Պիտի վերադարձվեն երեխաներին եւ ծառայեն երեխաներին։ Շնորհակալություն, մենք այսօր խոսում ենք եւ լավ երևույթի մասին, որն է շատերի համար մատչելի մանկապարտեզային նախադպրոցական կրթությունը, այսպես ասենք, եւ իհարկե նաեւ խնդրահարույց մի փաստ է, երբ շատ երեխաներ չեն կարողանում գտնել իրենց տեղը մանկապարտեզում։ Կարճատև դադարից հետո կշարունակենք։ Մենք չունենք 20000 հերթագրված երեխա։ Մենք ունենք շուրջ 6000 երեխա։ Եթե մեր գործը վերաբերվում է, մենք աշխատում ենք երեխաների հետ, կրթում եւ դաստիարակում ենք երեխաներին, ապա ես երբեք չեմ նկատել իմ աշխատավարձի քչությունը։ Երբ մանկապարտեզների վերաբերյալ եւ տարածքների անհատուց օգտագործման վարձակալության հետ կապված մշտապես հարցադրումներ են ուղղվել քաղաքապետարանին, մենք ստացել ենք միշտ ոչ հստակ պատասխաններ։ Եթե մենք չունենք հստակ տվյալներ, ինչքանի տարածք է տրված վարձակալությամբ, քանի անհատույց, քանի տարով, ինչ ժամկետով,
որտեղ ով է զբաղեցնում, այսօր մենք ունենք դա, այդ որ ձեզ գրել ենք, սիրելի Աննա, ունի ուսումնասիրության կարիք, մենք ուզել ենք հստակ պատասխանել ձեզ, մենք չենք… Ուսումնասիրությունը կատարում է արդեն 3 տարի։ Եթե երեխան 75 օր բացակայել է, նրանք կարող են հեռացնել մանկապարտեզից։ Արվել է, սխալ է արվել, ճիշտ է արվել, այսօր մենք չէ, որ պիտի դատենք։ Եթերում է մարկային գործոնը և այսօր քննում ենք մանկապարտեզներում երեխաների այնտեղ խաղալու լինելու իրավունքը և տեղերի հարցը։ Հրավիրենք մեր հաջորդ հյուրին, որի փոքրիկը սպասում է և շատ է տնչում խաղալ իր հասակակիցների հետ հենց մանկապարտեզի շենքի պայմաններում։ Հրավիրենք Էմիլիա Դանիելյանին, փոքրիկ Գյորգի Մայրիկին։ Շնորհակալ եմ, բարի երեկո, Էմիլիա, կարող եք ասել ինչ խնդիր կա և քանի տարեկան է Գյորգին։ Գյորգին արդեն 3 տարեկան է, հերթագրել ենք արդեն, և 31 մանկապարտեզում Արաբկիրի վարչական համայնքի, և 238-րդ համարի տակ են, ու անկեղծ ասած հույս չունեմ, որ այդ հերթը կհասնի։ Այդքան երեխա ուզում եք ասել սպասում է իր հերթին։ Այստեղ տեղին է հիշել մեր կրթության զարգացման պետական ծրագիրը, որտեղ հստակ գրված է, որ մինչև 15-16 թվականը 5 տարեկանների 90%-ը պետք է նախադպրոցական կրթություն ստանան, պետությունը այդ պարտավորությունը ստանձնել է։ Սա փաստ է, բայց հիմա հասկանաք ինչ տեխնիկական խնդիրներ կան, ներկայացնենք մեր մյուս հյուրերին, Երևանի TIF-59 մանկապարտեզի դաստիարակ Գյուլնարա Համբարձումյանին, բարի երեկո, մարդու իրավունքների պաշտպանի խորհրդական Աննա Սաֆարյան, ողջույն, և հանրային խորհրդի կրթության գիտության ենթահանձնան ժողովի նախագահ, Երևանի պետական ճարտարագիտական համալսարանի ճարտարագիտական գրաֆիկայի ամբիոնի վարիչ, դոցենտ Կարինե Թումանյան։ Տիկին Թումանյան, հարցս միանգամից ձեզ եմ ուղում, իսկապես բոլոր երեխաներն ունեն իրավունք իրենց լիարժեք մանկությունը վայելելու և ստանալու նախադպրոցական կրթություն։ Կարող եք ասել, այս հարցը, եթե չեմ սխալվում, հասել է հանրային խորհուրդ, ինչպիսի լուծումներ են առաջարկվել կամ ինչպիսի հարցեր են քննարկվել։ Հիմա հարցը նաև նրանում է, ոչ միայն այդ հերթերն են կարևոր, այլ բավականին շատ ծնողներ հրաժարվում են պետական մանկապարտեզներ հաճախելուց, նաև հետևյալ պայմաններից է, այդ հարցերով ինձ դիմել են, որ մանկապարտեզներում հիմնականում միջև ժամը 4-ը լիարժեք աշխատում է մանկապարտեզը, հետո երեխաները արդեն 4-ից հետո հավաքվում են մի փոքր խմբում և անհամբեր սպասում են ծնողներին։ Դրա պատճառներից մեկը նաև դա է, որ ստիպում են մասնավոր մանկապարտեզներ, որտեղ երեխաների թիվը ավելի քիչ է, պայմանները ավելի լավ են, բայց գները անհամեմատ թանկ, 75,000-ից սկսած, ես անձամբ այցելել եմ մի քանի մանկապարտեզ, չեմ պատկերացնում, որ ծնողը, եթե չհաշվենք օլիգարխ կամ մեծահարուստները, կարող են թույլ տան իրենց 75,000 ամեն ամիս։ Նաև հարցեր հետևյալը, երեխաների քանակը արդյոք 30-ը ճիշտ է։ Քննարկվել է նաև հետևյալ հարցը, որովհետև այդպիսի խտությամբ քիչ թե շատ։ Հա, շատ է 30 երեխա, ուշադիր լինել նաև, որ տարիքային խմբում իհարկե, և ինչ տարածքներում, շատ դեպքերում խնդրանքով է, թե ինչ-որ միջնորդությամբ է, երեխաների թիվը ավելի շատ է լինում, քան գրանցված է, այն առումով, որ տեղ են գրավում, տարածքը ավելի քիչ է, քան նախատեսվում է։ Դա հարցեր են, որոնք որ պետք է լուծել, իհարկե շենքային պայմաններից ելնելով, պետք է սոցիալապես տարբերակվեն, ոչ բոլորը պետք է լինի անվճար։ Որտեղ կներեք մի հարց։ Մարզերի երեխաները բոլորը վճարում են, մարզերում վճարում են, Երևան չեմ վճարում։ Այո, հենց այդ հարցնել էի ուզում ասել։ Սա ինչքանով է արդեն։ Մարզերում, որտեղ որ ավելի վատ վիճակ է, այնտեղ ստիպված մուծում են։ Աննա, պատահական չէ, որ մարդու իրավունքների գրասենյակը հենց 2013 թվականին ներկայացրեց իր զեկույցը, մարդու իրավունքների պաշտպանը, որում նշված էր հենց այդ թվականակի հետ կապված խախտումների փաստը։ Կարող եք ասել ինչ ընթացք ունեցավ ձեր երկխոսությունը։ Երբ մանկապարտեզների վերաբերյալ և տարածքների անհատուց օգտագործման վարձակալության հետ կապված մշտապես հարցադրումներ են ուղղվել քաղաքապետարանին, մենք ստացել ենք միշտ ոչ հստակ պատասխաններ։ Եվ միայն 3 տարի անց, 2014 թվականին, մենք վերջապես կարողացել ենք, ինչպես Տիկին Բախշյանն նշեց, ստանալ այդ ցանկը, ընդ որում առաջին անգամ ցանկը մեզ ուղարկվեց
բազմաթիվ թերություններով, որոշակի տեղեկություններ իրականության չէին համապատասխանում, պաշտպանի նշած տեղեկություններ չէին տրամադրվել և անընդհատ քաղաքապետանը պատճառաբանություններ էր, որպես պատճառաբանություն նշում է լրացուցիչ ուսումնասիրությունների կատարման անհրաժեշտությունը, որը որ նշում է 2011 թվականից։ Միևնույնն է, մենք վերջապես ստացանք այդ ցանկը, այնուհետև մենք խնդրել ենք, որպեսզի քաղաքապետարանը ներկայացնի բոլոր 80 ցանկում ներառված 80 նախադպրոցական հաստատությունների պայմանագրերը վարձակալության և անհատույց օգտագործման, որոնցով այդ տարածքները տրվել են։ Քաղաքապետարանը բնականաբար չներկայացրեց, պատճառաբանելով, որ դրա համար անհրաժեշտ է լրացուցիչ ուսումնասիրություն։ Մենք փորձեցինք մեկ ստանալ այդ 80-ի ցանկը, որպեսզի հասկանանք ըստ դրա արդյոք պայմանագրերը ճիշտ են կնքվել, արդյոք կան պայմանագրերը թե ոչ։ Մենք որոշակի կասկածներ ունեինք, բայց մեր կասկածները փարատեց կադաստրի պետական կոմիտեն։ Մենք ցանկը նույն կերպով ուղարկեցինք նույն ցանկը կադաստրի պետական կոմիտե, որտեղ որ պարտադիր է օրենքի պահանջը, որ այդ բոլոր պայմանագրերը մեկ առ մեկ պայմանագրերից բխող իրավունքները գրանցված լինեն այնտեղ։ Եվ պարզվեց, որ 80 ցանկում նշված 80-ից ընդամենը 27 պայմանագրից բխող իրավունքներ են այնտեղ, այսինքն մյուս 53-ի հետ կապված կարող են փաստել, որ նույնիսկ պայմանագիր չկա, իսկ նույնիսկ եթե պայմանագիրը կնքվել է, դա իրավական որևէ ուժ չի կարող ունենալ, որովհետև օրենքի պահանջը պահպանված չէ։ Եթե մենք նայում ենք իրավական տեսանկյունից, քաղաքացական օրենսգիրքը նախատեսում է, որ վարձակալության պայմանագիրը և անհատույց օգտագործման պայմանագիրը կողմերից մեկի կողմից կարող է վաղաժամկետ լուծվել և նշված են որոշակի ժամկետներ, կամ դա նախատեսում է պայմանագրով այդ լուծելու ժամկետը, վաղաժամկետ։ Եվ բոլոր պայմանագրերը, ես մեկ առ մեկ ուսումնասիրել եմ, նույնիսկ կնքված պայմանագրերը, 27 պայմանագրերը, այնտեղ կա հստակ նշված է, որ կարող է պայմանագիրը վաղաժամկետ լուծվել, կողմերից մեկի կամ 1 ամիս առաջ ծանուցելով, կամ 3 ամիս առաջ ծանուցելով։ Հետևաբար հարց է ծագում, որտեղ է կամքը պետական իրավասում արմինների, որով կարող են այդ պայմանագրերը ժամանակից շուտ լուծվել և տարածքները վերադարձվեն մանկապարտեզներին։ Տիկին Բախշյան, դուք այստեղ ներկայացրել եք 2013 թվականի տեղեկատվություն և այդ տարիների հերթագրումը իրականում շատ էր, թե ինչ կատարվեց, ինչ չկատարվեց, մենք դա չենք կարող ամեն մանկապարտեզում ինչքան երեխաներ կան հերթագրված, որտեղ են բնակվում, ինչուս հերթագրված են, հետո հերթից դուրս են եկել, հետո չեն ցանկացել գալ, հետո տեղափոխվել են գյուղ կամ այլ քաղաք, այլ երկիր, հերթով դուրս են եկել հերթից և այդ թիվը նվազել է։ Այսօր մենք ինչ են արտագաղթել են, մոռացակ ասեք։ Ես չգիտեմ արտագաղթել են, թե ինչ են արել, դա քաղաքացու իրավունքն է, մենք չունենք 20,000 հերթագրված երեխա։ Մենք ունենք շուրջ 6,000 երեխա, որովհետև ինչքան էլ խոսել ենք ծնողների հետ, նույնիսկ ծնողը զանգում է քաղաքապետարան, ասում է իր երեխայի անուն ազգանունը և ասում է, կարող եմ ես 20 մանկապարտեզում հերթագրվել, ասենք Շենգավիթը ունի 22 մանկապարտեզ, 20-ում հերթագրված է, տեսեք ինչպիսի ուրճացած թիվ է այդ 20,000-ը։ Դու կանխեցիք իմ հարց, ես ուզում եմ հարցել, իրավունք կա այդպիսի, որպեսի թե որտեղ որ բնակվում է, թե որտեղ որ աշխատում է։ Ինձ թվում է շատ էլ տեղին է, որ տիկին Գյուլնարա Համբարձումյանին մենք այսօր հարց տանք, նա դասյարակչու է, բազմափորձ և հետաքրքիր է, տիկին Գյուլնարա, շնորհակալություն գալու համար։ Կարող եք ասել, քանի երեխա կա ձեր մանկապարտեզում այնտեղ, որտեղ դուք աշխատում եք։ Որտեղ ես աշխատում եմ, հաճախում են 320 կամ 325 երեխաներ։ 59 մանկապարտեզի դասյարակ չէ։ 59 մանկապարտեզը, 10 խմբանոց մանկապարտեզը և հաճախում են 325 երեխա։ Ամեն խմբում քանի երեխա կա մոտավորապես։ Կրտսերների խմբում փոքրինչ քիչ են, 25-27 կլինեն, իսկ ավակ խմբերում, միջին և ավակ տարիքային խմբերում 30-32 երեխա են հաճախում։ Այն նորմատիվները, որոնք նշվեցին, մինչև 30 երեխա չէ աշած այդ 2-3 ոչ։ Որովհետև յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր խմբում լինում են բացակայություններ, և հարգելի, և անհարգելի, և այնպես էլ ստացվում, որ թիվը ամսվա վերջում, երբ հաշվում ենք, յուրաքանչյուր երեխա արդեն 27-28
երեխա է կազմում։ Տիկին Գյուլնարա, շատ շատերն են դասյարակներից ներքին կարգով իհարկե բողոքում, նաև խոհարարներից խանութում աշխատող, որ երեխաների թվականական անհամեմատորեն աճել է, սակայն դա ոչ աշխատավարձի վրա է ներածել եւ իրենց աշխատանքի քանակը ճիշտ է, ծավալը շատ է մեծացել, բայց աշխատավարձի դեպ առումով փոխհատուցում չկա։ Եթե մարդ սիրում է իր աշխատանքը, իր գործը, եթե մեր գործը վերաբերվում է, մենք աշխատում ենք երեխաների հետ, կրթում եւ դասերակում ենք երեխաներին, ապա ես երբեք չեմ նկատել իմ աշխատավարձի քչությունը։ Չնայած ասեմ, գիտենք, գումարը շատ չի լինում։ Մենք գիտենք, որ դպրոցներում մանկապարտեզներում աշխատում են նվիրյալներ, բայց այսօր քննարկում ենք մանկապարտեզներում երեխաների ոչ բոլորի համար նախատեսված տեղի փաստի հարցը։ Կարճատև դադարից հետո կշարունակենք մարդկային գործոնը։ Եթե երեխան 75 օր բացակայել է, նրան կարող են հեռացնել մանկապարտեզից։ Ես էլի եմ լսել 75 օրը անընդհատ ասում են, շեշտում են, որ երեխան դե հիվանդանում է, երեխան հիվանդանում է, անպայման պետք է բերի։ Մի պահ վերացավ այդ խաղվածքի ներկայացնելը, բայց հիմա նորից մեր հիմնականում, այո, մեր ողոգների ման վրա, որտեղ ամենաշատը մանկապարտեզը ինքն է ուզում, որ հիվանդ երեխաներ չհաճախեն, նորից վերականգնվեց այդ խաղվածքը եւ 75 օրը այդպես չի։ Արվել է, սխալ է արվել, ճիշտ է արվել, այսօր մենք չէ, որ պիտի դատենք։ Երեխաները, մանկությունը, դա աշխարհի ամենագեղեցիկ երևույթներից է, իսկապես պետք է ապահովել նրանց համար ուրախ կենս, ուրախ մանկություն, որի հիմնական գործոններից է նաև մանկապարտեզ եւ հասարակության մեջ ինտեգրվելու առաջնային քայլերից է այն։ Տիկին Գյուլնարա, ասեք, որքան եք ստանում ամսական ձեր աշխատավարձը։ 94,000 դրամ է կազմում, պահումները դուրս են գալիս եւ աշխատավարձը կազմում է 70,000 դրամ։ Լավ, շնորհակալություն, մենք ունենք զրույց մի կամայական զրույց, կամայական դասյարակի հետ, եւ փորձենք ուղղակի ներկայացնելով հասկանալ, թե պատերից ներսում երբեմն ինչ է կատարվում, համեցեք։ Մերիկ, էլի մի բան հարցնեմ։ Այո, մենք ուզում ենք երեխան բերենք, բայց ասեցին տնային հետ խոսացինք, ասեց որ տեղ չունենք, տեղ չունենք։ Հնարավոր չի։ Ճիշտ ասած, գիտեմ, որ տեղ չունենք։ Հիմա խմբեր այնքան խիտ են մեզ մոտ, որ խիտ շատ է։ Քանի հոգի է խմբում ձեզ մոտ։ Դե 20-22 պետք է լինի օրենքով, բայց հիմա մի քիչ այնպես եմ ստացել, էլի որ երեխա շատ են, դրա համար երևի տեղ չկա։ Շատ են, 30, ու կարող է մի քիչ ավել լինի, էլի որոշ տեղերում, չգիտեմ, հիմա մեր մանկապարտեզն ուրիշ է, ուրիշները ուրիշ են։ Սիս դες համար դժվար։ Չի այդքան երեխուն նայել նախատեսվածից շատ երեխի։ Դե դժվար է, բայց ի՞նչ ա, ուղղակի երեխեք են, բայց ի՞նչ պետք է անենք։ Իհարկե դժվար է, մանավանդ որ աշխատավարձները ունենց չի, որ ավելացել է, դե գիտեք, բյուջետային աշխատողներ ենք, պետական աշխատավարձ է, որտեղ դե մանկապարտեզը անվճար է, գիտեք։ Լրացուցիչ գումար չեք ստանում այդ երեխեք։ Լրացուցիչ գումար չեք ստանում, ծնողներ կան, որ տենց իրանք սիրում են, որ իրանց երեխեքին լավ նայելու համար ինչ-որ, չգիտեմ, լինում են էլի դեպքեր, որ գումար են տալիս դեպքերը։ Դե չեմ կարող էլի ասել, բայց ծնողները դե նորմալ է, դուք ձեր երեխայի համար չեք ուզենա, որ ձեր երեխային էլ լավ նայեն։ Չէ, ուղղակի որ մենք ուզում ենք երեխուն վերենք, ուղղակի ուզում ենք հասկանանք ոնց է լինելու։ Չէ, այդ անվճար է, մանկապարտեզները անվճար են, մնացած բաները այնպես իրավ պետական չեն էլի, հասկանում եք։ Որպես վերաբերում։ Հա, հա, չէ, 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 դա պարտադիր չի, բոլորովին պարտադիր չի։ Բայց կարանք դա։ Իհարկե ձեր երեխաները անկախ ամեն ինչից իրանց հանդեպ միշտ վերաբերվում կան, նույնն է, մենք բոլոր երեխաներին սիրում ենք, իհարկե։ Սա իհարկե եւ դրական եւ մի քիչ էլ բացասական առումով ծնողին բնորոշող մի բան է, որը ցանկանալով լավություն անել իր երեխային, նաեւ դասերակին փորձում է ինչ-որ զարտուղի կերպով ավելի լավ նայել, թե հյուրասեր ժողովուրդ ենք։ Ասեք աննա։ Մի բանի վրա ուշադրություն հրավիրեմ։ Ուրեմն կրթան 30 երեխա մաքսիմում, որ ասում ենք երեխաների թվականակը, դա նախատեսված է կրթան գիտության նախարարի 2007 թվականի թիվ 29 որոշմամբ։ Մեր քաղաքապետանի հարգել ներկայացուցիչը նշեց, որ քաղաքապետի թույլտվությամբ որոշվել է, որ դա լինի 32։ Նախ կուզենայի հարց տալ, որ որոշումն է դա քաղաքապետի, խնդրում եմ ասեք այն որոշման թիվը, երբ է ընդունվել նման թույլտվություն, երկրորդը։ Երբ տեսնենք մենք այս որոշում, ասացի թույլտվություն է եղել 5% նոր ուսումնական տարում, որպեսզի հերթագրված երեխաներին աջակցի։ Այսինքն որևէ կերպ ամրագրված չէ, որևէ իրավական ակտով այդ տարբերությունը նախարարի հրամանում նշված
թվականակից տարբերություն որևէ կերպ որևէ իրավական ակտով նշված չէ։ Դա ես չգիտեմ, իրավաբանների հետ դուք կարող եք խոսել, բայց քաղաքապետարանը ընդամենը ցանկացել է լուծել ծնողների խնդիրները երեխաներին ներգրավել։ Ինչ կարևոր է, ամրագրվել է, ինչով ամրագրվել, հարցը կուղեք, գրավոր մենք ձեզ պատասխանենք։ Երկու տեսանյութերում էլ մենք տեսնում ենք, որ այնտեղ նշվում է, որ մի տեղ առհասարակ նույնիսկ տնօրենը տեղյակ չէ 32-ի մասին, ասում են 35 պիտի լինի, մյուս դեպքում ընդհանրապես տեղյակ չեն 30 պիտի լինի, մինչդեռ մենք մեր հանրային խորհրդի ներկայացուցիչ Տիկին Թումանյանը ասաց, որ դեռևս վիճելի այդ 30-ը արդյոք ճիշտ թվականակ է թե չէ։ Եվ այստեղ փաստորեն ստացվում է, որ նույնիսկ մեկ երեխայի ավել լինելը մեկ խմբում, դա կարող է շատ մեծ խնդիր առաջացնել, որովհետև յուրաքանչյուր երեխա անհատական մոտեցում, անհատական խնամք է պահանջում։ Եթե մենք այստեղ ունենք կամայական մոտեցում կամ մանկապարտեզներ, որտեղ տեղյակ են, թե 35-ն է, կատեղ, որտեղ 30-ն է, դա ևս խնդիր է։ Հետևաբար կարող ենք ասել, որ այդ վերահսկողությունը ևս պաչաչ կերպով չի իրականացվում։ Շատ ծնողներ մեզ դիմում են հետևյալ հարցում. Կա 75 ժամի գաղափար, որ եթե երեխան 75 օր, եթե երեխան 75 օր բացակայել է, նրան կարող են հեռացնել մանկապարտեզից։ Դա էլ է բերում նրան, որ երեխաներին փաստորեն հերթը ոնց որ ավելի առաջ է գնում։ Բայց դրա պատճառով շատ ծնողներ հիվանդ վիճակում երեխաներին բերում են մանկապարտեզ, որ այդ թիվը գոնե չլրանա ինչ որ կերպ երկարացնեն։ Ինչ հանդիսանում է վարակի շատ։ Ինչ հանդիսանում է նաև համատարած հիվանդությունների։ Տիկին Գոհար, հստակ գրված է պայմանագրում, երեխայի տեղը պահպանվում է, եթե նա հիվանդ է, եթե ծնողը արցակուրթում է, դա անժամկետ է։ Եթե բժշկի թուղթ է ներկայացվում, այո, ամբուլատոր հարվածից ներկայացնում է տեղեկանք, որ երեխան հիվանդ է, երեխան կարող է երկարատև բուժման մեջ լինի 3-4-5 ամիս, մենք ունենում ենք տվյալ նման դեպքեր, և ինչպես նաև 75 օր ամռան ընթացքում, այսինքն 75 օրը տարվան չէր վերաբերում, տարվա մեջ այդ հիվանդացության և այլը հստակ նշված է պայմանագրում այդ կետը։ Այնպես որ ես էլի եմ լսել 75 օրը անընդհատ ասում են, շեշտում են, որ երեխան դե հիվանդանում է, երեխան հիվանդանում է, անպայման պետք է բերի, մի պահ վերացավ այդ քաղվածքի ներկայացնելը, բայց հիմա նորից մեր հիմնականում, այո, մեր բողոքների ման վրա, որտեղ ամենաշատը մանկապարտեզը ինքն է ուզում, որ հիվանդ երեխաներ չհաճախեն, նորից վերականգնվեց այդ քաղվածքը և 75 օրը այդպես չի։ Ծնողների դիմումների հիման վրա բացվեցին երկարօրյա խմբեր, նորից ֆինանսավորում է քաղաքապետարանը, դաստիարակին վճարում է քաղաքապետարանը, այսինքն բոլոր մանկապարտեզներում պարտադիր տվվեց հրահանգ, որպեսզի հավաքեն բոլոր այն ծնողների դիմումները, ովքեր ցանկություն ունեն 5-ից հետո երեխային խնամքի պահելու։ Եվ կոնկրետի մանկապարտեզում այդ պահանջարկը չեղավ, ամենամեծ մանկապարտեզն է, բայց մեր վարչական շրջանում 3 թե 4 մանկապարտեզ ունի երկարօրյա խմբեր, մինչև ժամը 7-ը, 7-ից աշխատում են։ Շնորհակալություն, մենք իրազեկ ենք բոլորին, որ ունեք հնարավորություն և իրավունք դիմումով դիմելու։ Նախ դպրոցական ռազմավարությունը հիմա քննարկման փուլում է, ես ուզում եմ նաև դա նշել, Նազենին ջան, որ հիմնականում ուզում եմ նաև այս առաջարկը ես ինքս բարձրացնեմ, որ հիմքը դրվի ավակ նախապատրաստական խմբի երեխաների վրա մանկապարտեզի ընդունելության, կարևորագույն հարց է դա, հետագա մեկտարկային հավասար պայմաններ ստեղծելու համար երեխային տարական դպրոցում, այսինքն մանկապարտեզը ծառայություն է ծնողի համար, այս դեպքում Գյորգին շատ կցանկանամ, որ մանկապարտեզ գնա, բայց ծնողը մինչև 6 տարեկան, այո, մինչև 6 տարեկան երեխայի կրթությունն ու դաստիարակությունը խնամքը հիմնականում ծնողինն է, դա պետությանը չէ։ Մեր պետությունը ուղղակի աջակցում է այս ծնողներին, որովհետև նախադպրոցական կրթությունը ի վերջո պետական կրթությունն է, Տիկին Բաղշան, նախադպրոցական կրթությունը պետական կրթություն, պարտադիր կրթություն չի ներողություն, պետական ասեցի, հանրակրթության մասին օրենքը գրացել, պարտադիր է նախադպրոցականը, որովհետև դա հանրակրթության առամամիտ է, ես եմ դա ասում, 5-6 տարեկան նախադպրոցական երեխաները 90% մինչև 16 թվական ռազմավարության պիտի ընդգրկվածություն լինի մանկապարտեզում։ Լավ, շնորհակալություն, մեր ժամանակը շատ քիչ է, իրականում Գյորգի երազանքն է, գիտեք, գնալ մանկապարտեզ, սա աբսուրդի է հասնում արդեն, երբ փոքրիկը չի երազում աշխարհում խաղաղության կամ որևէ հետաքրքիր խաղալիքի, այլ մանկապարտեզի մասին։ Ես հուսով եմ, որ մեր հաղորդումը մի քիչ գոնե կնպաստի նրա այդ երազանքի իրականություն դարձնելու։ Եվ Տիկին Սարգսյան, արդյոք անմիջականորեն կապված չեն այդ տարածքների նաև անպայման գիր շահագործման հանձնված տարածքների հետ բերելը, հա, և մանկապարտեզների թվականակը մեծացնելը, գուցե այս ամենը նաև աշխատատեղերի ստեղծում կապահովի նոր, և նոր երեխաները կունենան մանկապարտեզի տանիքը։
Եբ մանկապարտեզները տրվեցին Երևանի քաղաքապետարանին։ Կարգավորվեց հարցը, եւ եթե չլիներ այս անվճարը, Աստված չտար, չլիներ, բոլորը մի վճար պիտի վճարեին։ Հա, բոլորը, հա, բայց քանի որ արդեն անվճար է, դրա համար այս վճարի մասին այլևս չենք խոսում։ Երբ վճարովի էր թաղային համայնքներում, մենք ունեինք թերբեռնվածության խնդիր, ունեինք մանկապարտեզների խմբերում երեխաների համալրման նպատակ, ճիշտ է տիկին գոյ։ Լյովին համապտեմ, հիմա բեռնաթափության ծրագիր կա արդյոք։ Մենք չունենք գերբեռնված մանկապարտեզներ, այդ երկու երեխա մենք ունենք գերբեռնված հերթագրում։ Այո, հերթագրման մասին եք ասում, թե հաճախելիության։ Չէ, մենք չխառնենք տերմինները իրար, հերթագրման գերբեռնվածությունը, թե հաճախման։ Ձեզ համար եթե դրա տարբեր են, ծնողների համար տարբեր են, ոչ, արվել է, սխալ է արվել, ճիշտ է արվել, այսօր մենք չէ, որ պիտի դատենք, և այսօրվա, այսօր, հասանք այսօր, հասմա չդատենք։ Երևանի քաղաքապետը հանձնարարություն է տվել հստակ անշարժ գույքի վարչությանը, իրավաբանական վարչությանը և նաև հանրակրթության վարչությանը զբաղվել այդ տարածքների ուսումնասիրությամբ։ Այսինքն, եթե մենք չունենք հստակ տվյալներ, ինչքանի տարածք է տրված վարձակալությամբ, քանիս անհատույց, քանի տարով, ինչ ժամկետով, որտեղ ով է զբաղեցնում, այսօր մենք ունենք դա, այդ որ ձեզ գրել ենք, սիրելի Աննա, ունի ուսումնասիրության կարիք, մենք ուզել ենք հստակ պատասխանել ձեզ, մենք չենք… Այդ ուսումնասիրությունը կատարում է արդեն 3 տարի, նույն պատասխանը մենք տարում 3 տարի… Անշարժ գույքի համապատասխան մասնագետները ամեն օր պիտի գնաշրջեն իրենց աշխատանքային օրվա ընթացքում, գտնեն այդ տերերին, գնում են այնտեղ, չեն խոսում, են չեն պատասխանում, դժվար։ Մենք տերերն են չգիտեն ով է, ու մենք տվել չգիտեն, բայց մենք կապ չունենք 27-ում կա։ Չէ, այս տնտեսությունն է, թե չէ։ Թույլ տվեք, թույլ տվեք տնտեսությունը։ Ունեմ մի պաշտպանի, խնդրում եմ։ Ունի ժամանակ, տիկին Բախշյան, ժամանակ է պահանջում այս հարցերը կարգավորելու։ Հարգելի տիկնայք, սա ինքն իջ ձեռքերից է, երբ ես պետք է ասեմ տիկնայք եւ ոչ պարոնայք։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր մենք մեր տաղավարային պայմաններում թեկուս փորձում ենք քննարկելով այս հարցը հասկանալ նրա թերի կողմերը, լավ։ Իրականում ոչ մեկի մեղադրական չկար եւ չկայի պաշտպանություն ինչող խոսքի կարիք։ Նկատի ունեմ, ժամանակ է պետք այս հարցերը։ Տիկին Սարգսյան, մենք շնորհակալ ենք, որ դուք եկաք, սա շատ ծանր պատասխանատվություն է, բոլոր հարցերին պատասխանելը, բայց մարդկային գործոն հաղորդաշարը մինչև իր կյանքի վերջին շունչը հետևողական է լինելու այս հարցին, որպեսզի Գյորգիի պես ջենտլմենները, հրաշքները կարողանան իրենց մանկական միջավայրում ձևավորվել որպես հասարակության լի իրավանքամ։ Նախադպրոցական տարիքային կարևորագույն շրջանն է, որը ձևավորում է երեխային եւ իր ընտանիքից բացի նախակրթարանը, հենց այն ընտանիքն է երկրորդ, որտեղ մեր երեխան դառնալով հասարակության լիարժեք անդամ հետագայում կարողանում է ծառայել իր երկրին, պետությանը եւ լինել որակով քաղաքացի։ Սա ընդհանրապես քննարկում էր, որը հուսով են կբերի համապատասխան լուծումների եւ պետական եւ պետական մարմինների կողմից, եւ իհարկե շնորհակալություն այն կանած, ովքեր կանգնած են այս կրթական բարդ ծրագրի շուրջ եւ թիկունքին։ Կհանդիպենք մարդկային գործոններ եթերում։ Ձեզ բարի օր։